Քրիստոսի ծնունդը մկրտությունը հայրապետական եկեղեցին տոնում է միասին հունվարի 6-ին հայտություն կամ աստվածահայտություն ընդհանուր անվամբ։ Սուրբ ծնունդը հավատացյալների համար տոների և հոգևոր ուրախությունների սկիզբն է։ Հինոց Մինդայի Սուրբ Սարգիս եկեղեցում է տոնն անցկացվեց օրվա բոլոր արարողակարգերով։ Քրիստոսի ծննդյան ժամանակաշրջանում Իսրայելը գտնվում էր հռոմեական կայսրության իշխանության տակ։ Օգոստոս կայսեր հրամանով կայսրությունում սկսվում է մարդահամար։ Յուրաքանչյուր ոք պետք է գնար իր ծննդավայրը գրանցվելու։ Հովսեփը Սուրբ Մարիամի հետ Բեթլեհեմ եկավ և ոչ մի պանդոկում գիշերը ուտեղ չգտնվեց։ Դրանք ստիպված մի քարայրում տեղավորվեցին։ Այդ ժամանակ էր, որ Սուրբ Գույսի հղության օրերը լրացան և Հիսուսը ծնվեց Մսուրում։ Աստծո որդին աշխարհի հարարիչն ու Փրկիչը ծնվեց մի անփառուն քարայրում աղքատության մեջ։ Դա Քրիստոսի ծննդյան լույսն է։ Երեկոյան նախատոնակից հետո արդեն եկեղեցում կատարում է ճրագնացի պատարակը։ Չէ՞ որ հովիվներին հրեշտակները երևացին և տվեցին ավետիսը Քրիստոս ծնավ, հա, և ուրախանում էին, և հովիվները և մոգերը եկան երկրպագենում։ Եվ քանի որ վաղը Քրիստոսի ծննդյան օրն է, նաև Սուրբ Սարգիս եկեղեցում առավոտյան պատարակ կանենք։ Ճիշտ է, ես արդեն օրակարգը ասացի, որ այստեղ պատարակից հետո 12-ին կլինենք, պատարակը մի փոքր շուտ կսկսենք, որպեսզի կարողանանք հասցնել նաև գյուղերը ջրօրհնեքի արարողությունները կատարեն, որովհետև բացի քաղաքից ևս 6 գյուղ պիտի ջրօրհնեքի արարողություն կատարենք։ Ժողովուրդը դե գիտի արդեն, որ Սուրբ Ծննդյան նախօրեին ճրականության պատարակ է և գալիս են մասնակցում, և վարում են իրենց մոմերը Քրիստոսի ծննդյան լույսը իրենց տուն տանում։
Եվ այս ծնունդից հետո 8 օր շարունակ տնորդների շրջան է, ընդհանրապես դա է, և ժողովուրդը շատ մեծ ուրախությամբ է մասնակցում նաև ջրօրհնեքին, Քրիստոսի և Աստված, Քրիստոսի մկրտության և Աստվածահայտնության տոնն է, ծննդյան մկրտության Աստվածահայտնության տոնն է, և գալիս են մասնակցում և մեռնված ջուրը տանում են իրենց հետ։ Ասացի, որ արդեն գյուղերը լավ ակտիվացան են, և խնդրում են, որպեսզի նույն օրն են խնդրում, ֆիզիկապես դժվար է, բայց Աստծո օրհնությամբ կարողանում ենք պատտվել այս գյուղերը, ջրօրհնեքի արարողություններ կատարել, օրինակ վաղը ժամը 12-ին օրոջալար գյուղում պիտի կատարվի, մեկին մեծ արեգյալ, երկուսին Սատխայի եկեղեցում պիտի կատարվի, երեքին Դիլիֆում, 4-ին Մամզարե և 5-ին Ջիգրաշենի եկեղեցում կկատարվի ջրօրհնեքի արարողություն, և արդեն մարդիկ ուզում են, որ գնանք, ավետիսը տան, իրենք է մասնակցեն, ցավոք մենակ ենք, բնականաբար մի տեղ պետք է պատարակ անենք, այստեղ ինանց կեսից կսկսենք պատարակը, որպեսի կարողանանք հասցնել, և ժողովրդին պիտի խնդրենք, որ աղոթեն, որպեսի Աստված ուշտա, կարողանանք այդ բոլոր տնորինությունները կատարենք նաև գյուղերում։ Ծուպծնձյան վկաները մոտակայքի հովիվներն էին, որոնց հրեշտակներն էին տեղեկացրել փրկչի ծնձյան մասին։ Նաև արևելքից մոգեր էին եկել, որոնց միաստ էր առաջնորդել։ Նրանք երկրպագեցին Մանուկին, ծանր մատուցեցին ու վերադարձան իրենց երկրները։ Ի դեպ, ծանրն իրենց հոգևոր խորհուրդն ունեին։ Ոսկին թագավորներին էին մատուցում, դա խորհրդանշում էր Հիսուսի երկնային թագավորությունը։ Կնդրուկ ու խունկի ամենաանուշահոտ տեսակն է, որին նվիրել Հիսուսի քահանայապետ լինելու խորհրդանիշն էր։ Զմուշ ծանուշահոտ նյութը, որոն պատում էին մահացածներին և խորհրդանշում էր Հիսուսի մահը։ Քրիստոսի ծնունդը իրենով կրում է անմահության, հավերժության և կյանքի խորհուրդը։ Սա է կյանքը, ճանապարհը և ճշմարտությունը։ Եվ սրանից դուրս չկա ոչինչ, որ կորուսյալ չլինի։ Մենք պետք է մշտապես գոհանանք Աստծուց, որ իր որդուն ուղարկեց երկիր, ծնվեց որդին, ապրեց և խաչվեց մեզ համար, և համբարձավ մեզ համար, մեզ ներարկելով փրկության հույսը, հավիտենական կյանքի հույսը, ինչպես նաև փոխեց մարդկության ամբողջ պատմության ընթացքը։ Այս տեսության մարդկության պատմությունը բաժանվում է երկու խոշոր մասերի՝ մինչ Քրիստոս և հետ Քրիստոս։ Հետ Քրիստոս, Քրիստոսի ծնունդով բոլորովին նոր որակի պատմություն է սկսում մարդկության պատմության մեջ, և բարեբախտաբար մենք այդ պատմության մեջ ենք։ Այդ լույսը տանելով տուն, ինչու համար մարդկություն, որ հենց այդ լույսից տանել։ Սա նույնպես մեծագույն խորհուրդներից մեկն է, այսինքն միմիայն Քրիստոսի լույսով է, որ լուսավորվում է և տունը, և մարդը, և մարդողքին, և մարդու սիրտը, և ամբողջ համայն մարդկությունը, և համայն տիեզերքը։ Այս է խորհրդանշում այդ լույսը։ Երեկոյան ծիսակատարությունից հետո հունվարի 6-ի առավոտյան Նյոսմինդայի Սուրբ Սարգիս եկեղեցում կատարվեց տոնական սուրբ պատարագ, որից հետո կատարվեց ջրօրհներքի կարգ, հիշատակ Հիսուսի մկրտության։ Տեր Արմաշքանան խաչը ջունի չեցրեց, օրհնեց, ինչպես Հիսուսն օրհնեց ջունի մկրտությամբ։ Այնուհետև Նյոսմինդայի հոգևոր հովիվն այդ ջրի մեջ սրբալույսի նրոն կաթեցրեց։ Նորին սրբոցություն դեր տեր Գարեգին երկրորդ ամենայն այս կաթողիկոսի պատգամը, մեր տեր Իսուս Քրիստոսի սուրբ ծննդյան և Աստվածահայտության տոնի արեկով։ Հունվարի 6, 2019 թիվ, անուն հոր և ոտվեր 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 ոտվեր
հարդ հրաշապար ծննդյան և հայտնության կոտեր։ Սիրելի բարեկամներ, այսօր ընդդիմ ենք Քրիստոսի Սուրբ Ծննդյան ավետիսին և խնդրության խորհրդաբանում ենք Աստծուն փրկության իր շնորհի համար։ Նրան ենք փառաբանում, ասում է առաքյալը, ով կարող է մեզ պահել անպից ու անարատ և կանգնեցնել իր մարդի առաջ անխառն ծնծության։ Մսուրում ծնվածը և աշխարհ եկած մանկան մասին հրեշտակ նավետում է։ Այսօր Դավթի քաղաքում ձեզ համար ծնվեց մի փրկիչ, որ օծյալ տեր է։ Քրիստոս ծնվեց Աստծո երկյուղով լեցուն, երկնային առաքինություններով զարդարված Սուրբ Քույսից։ Աստծո որդին հասակ առավ բարեպաշտ ընտանեկան հարկում Սուրբ Տիրամոր և Սուրբ Հովսեփի, ովքեր ամեն ներմության ու հալածանքի ամբերեցին, հոգ տարան մանուկ Հիսուսին, իրենց հավատավոր կյանքով դառնալով նրա աստվածային առաքելության մասնակիցը։ Սուրբ Ծննդյան հրաշազարդ պատկերի մեջ սիրելիներ, վերցնում ենք, որ բրդության ունենք սկիզբ առավ ընտանիքից, ընտանիքից ծակեց մարդկանց երկնային արքայության ժառանգորդը դարձնելու լուսերեն ճանապարհը։ Քանի որ 30 տարեկան ժամանակ Քրիստոս ինքը մկրտվեց, մտնելով ջուրը, նաև չէ որ Աստված մտավ ջուրը և ջուրը ինքը օրհնվեց, դրա համար օրհնում ենք և Աստված հայտնության տոն ենք ասում, որովհետև Սուրբ Երրորդությունը մկրտության պահին երևաց, հա, Հայր, Որդի և Սուրբ Հոգին աղավնակերպ իջավ Քրիստոսի վրա, և դրա համար ջուրը օրհնվեց, և բնականաբար այդ օրը ջուրը օրհնում ենք մեռոնը կաթացնում մեջը և ժողովուրդը տանում են խմելու համար։ Դե ջուրը փոքր քանակ լինի, իրենք ինչքան պետք է կարող են ավելացնել խառնելով այդ ջրի հետ, ջրի քանակը չի, կարևոր այդ օրհնված ջուրը տանել, մի փոքրիկ կում անեն, ոչ թե շատ տանելով պիտի, կարող է ջուրը տանում են, բայց ամբողջ տարվա ընթացքում որևէ պատարակների չեն մասնակցում, հաղորդություն չեն ստանում։ Այդ ջուրը մեր հավատացյալների շատերը մտածում են, թե տարան օրհնվեցին և վերջ, ոչ, բա որն է մեր պարտականությունը։ Մեր պարտականությունը իբրև եկեղեցու հետևորդ մասնակցությամբ աղոտքով զորացնենք եկեղեցին, ոչ միայն գալ տանելով կամ ինչ-որ ավանդական սովորություններ կանենք ու վերջ քաշվենք մի կողմ, ոչ, չէ որ ես եկեղեցու զինվորն ենք և մեր մասնակցությունը շատ կարևոր է։ Գիտենք, որ անցյալ տարի մեր Հակոբ Գորոյան էր մեր եկեղեցու քաշկավորը, իսկ այս տարի Միքայել Մոսոյան, իրենց ծառայեցության համար աղոթում ենք նրանց ընտանիքի համար, իրենց ներկայությամբ միշտ զորացրել են այս եկեղեցին, ու այսօր Փառք Աստծո երեք խաչքավորներ միաժամանակ ներկա են այստեղ, Վարազդատ Մարաբյանը, Հակոբ Գորոյանը և Միքայել Մոսոյանը, Թող Աստված զորացնի, օրհնի ու իրենց ծառայասիրության համար, թող իրենց ընտանիքը առողջ ու երջանիկ պահի։ Շնորհակալություն, որ դուք կար։
Ժողովրդնեկի առողջությունից հետո յուրաքանչյուրն իր հետ տուն տարավ Սուրբ Պյուրոնով օրհնված ջրից, հավատով, որ Աստծո լույսն օրհնություն իրենց հետ կլինի տարվա ողջ ընթացքում։